Արտալայի համար մեկ ավագ դպրոցում այսօր էլ արդիականում ընթերցվող են հայդասականները։ Գրադարանը, որը պարունակում է շուրջ 10,500 կտոր գիրք, ընթերցողների պակաս չի ունենում։ Այդ մասին են վկայում մշտական այցելուներն ու նրանց սպասարկող գրադարանավարուհին։ Ունենք ակտիվ ընթերցողներ, գիրքը, որ հանձնում են երեխաները, մեկ-մեկ հարցնում ենք, թե կարդացել են թե ոչ։ Իմանում ենք կարդացած երեխաներին։ 7-րդ դասարանի աշակերտ Վահագն ավելի շատ սիրում է բանաստեղծություններ կարդալ։ Դասերից հետո բակում խաղալու փոխարեն այստեղ է գալիս ու գիրք կարդում։ Նրա ամենասիրելի բանաստեղծը Եղիշե Չարենցն է։ Ես հիմա Նուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում, մեր հին սազի ողբանվագ լացակումած լարն եմ սիրում։ Իսկ Վահագնի համադասարանցի Շավարշին ավելի շատ դուր են գալիս արձակ ստեղծագործությունները։ Նա էլ սիրում է Դերենիկ Դեմիրճյանի գործերը։ Ավելորդ պատմվածքում գլխավոր դերը Հաճի աղայինն էր և իր քրոջինը, որը բաներ, ընդամալույց էր։ Պատմվածքի նպատակն այն է, որ Հաճի աղան զղջում է, որ իր քրոջը չվերցրեց, այլ վերցրեց իրեր ինչ-որ։ Երեխաները խնամքով են վերաբերվում գրքերին։ Հնացած ու մաշված գրքերը վերադարձնում են նորոգված։ Համալրման հարցներ տարբեր եղանակներով են փորձում լուծել, ասում է գրադարանավարուհին։ Մեկ-մեկ նվիրաբերում են գրքեր, տներից էլ եմ ես հարց փորձանում, ով ունենում է, ես գնում եմ անձամբ, վերցնում եմ տներից, բերում գրանցում մեր գրքամաձյանում։ Գրադարանն ունի հայկական ու արտասահմանյան գրականության ցանկ։ Կան նաև ռուսալեզու և ուսումնական գրքերի առանձին բաժիններ, սակայն ժամանակակից գրականությունը աշակերտների համար մնում է անհասանելի։ Նրանք ծանոթ չեն ոչ հայ, ոչ էլ այլազգի ժամանակակից գրողների գործերին։ Ըստ գրադարանավարուհու, նրանք այս բացը լրացում են համացանցի միջոցով։ Գրականություն ստացել ենք այս տարվա սեպտեմբերին, բայց գեղարվեստական գրքեր մեծ չենք ստացել, կարելի ասել։ Արամ Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։